տեսեք, սոճիները արդեն բողբոջել են, մոտ 10 տարուց արդեն կդառնան 2-3 մետրանոց ծառեր, ու կարողանանք հպարտությամբ տեսնել, թե ինչպես են մեր տնկած ծառերը դառնում Դիլիջան ազգային պարկի բնական էկոհամակարգի բնական մասնիկը։ Այս սոճիները իզիփե ընկերության ամանորյա հրաշքը ծառ կտրելու մեջ չէ խորագրով արշավի արդյունքում են տնկվել։ 2021-ի դեկտեմբերին իզիփե ընկերությունը սկսեց արշավ, առաջարկելով ամանորին ընդառաջ եղևնի կտրելու և օրեր անց դեն նետելու փոխարեն տնկել մեկը։ Արշավը տևեց մեկ ամիս, որի ընթացքում Easy Wallet online դրամապանակի միջոցով QR կոդով կատարած յուրաքանչյուր գնման դիմաց Easy Pay-ը տնկելու էր մեկ ծառ։ Արշավից առաջ ու ընթացքում մտավախություններ կային, որովհետև չենք ուզում ուղղակի տնկիներ լինեն, ուզում ենք հետևողական լինել ու վերջապես տեսնել է ծառատունքի արդյունքը ու որոշեցինք ամբողջ ընթացքը կոորդինացնել բնապահպանության նախարարության հետ ու արդյունքում որոշեցինք Դիլիջանի ազգային պարկը որպես տարածք ու համագործակցեցինք MyForest Armenia-ի հետ, Իմ անտառ Հայաստան բնապահպանական կազմակերպության հասարակական կազմակերպության հետ։ Մեկ ամիս տևած արշավի արդյունքում Իմ անտառ Հայաստան բնապահպանական հասարակական կազմակերպությունը իզիփե ընկերության հետ համագործակցությամբ ապրիլին Դիլիջանի ազգային պարկում տնկել է 2470 ծառ։ Շատ ուրախ ենք, որ Հայաստանում գործող ընկերությունները կարևորում են անտառները և գիտակցում են անտառների կարևորությունը մեր երկրում առողջ բնական շրջակա միջավայր ունենալու համար, աջակցում են անտառվերականգնման և նոր անտառների ստեղծման ծրագրերին։ Նաև շատ կարևոր է, որ նրանք մասնակից են դարձնում այս ծրագրերին նաև իրենց հաճախորդներին։ Եվ այդպիսով յուրաքանչյուր հաճախորդ, յուրաքանչյուր անհատ ինչ-որ չափով մասնակից է դառնում նաև այսպիսի կարևոր գործերին։ Իզիփեի հիմնադիր տնօրեն Միքայել Գաբրիելյանի խոսքով ընկերությունը կարևորում է կորպորատիվ սոցիալական պատասխանատվությունը։ Ընկերության կորպորատիվ սոցիալական պատասխանատվության հիմնական ուղղությունը դա հասարակության ֆինանսական գրագիտության բարձրացումն է։ Բայց նաև շատ են կարևորում բնապահպանական ուղղությունը։ Դա է պատճառը, որ դեկտեմբեր ամսին մեկնարկեցինք արշավ, և մենք այսօր այստեղ ենք, որպեսզի մեր օգտատերերը տեսնեն իրենց կատարած գործարքների վերջնական արդյունքը։ Իզիփե ընկերությունի ցույց են հայտնում, որ նման նախաձեռնությունները մեկանգամյա չեն և կկրեն շարունակական բնույթ։